Ես եկել եմ պարզապես տեղեկանամ, թե ինչպես են մեր աջակիցները, որոնք վերման են ենթարկվել, որքան կարողացա ընթացքում լուրերի ծանոթացա իրավիճակին, հասկացա, որ պարոն Հարությունյանի սադրել են, նաև որոշ կադրեր տեսա, որտեղ ակնհայտ երևում է, թե ինչ է կատարվել, այսինքն ով է ձևը սովորեցրել, այսպես ասած, սադրելու և հետո ինչպես է տեղի ունեցել. Ուրեմն բախումներից մեկը, եթե այդպես կարելի անվանել, ինցիդենտներից մեկը, հա։ Իսկ ինչ վերաբերում է Նարեկ Մանթաշյանին, հասկացա, որ ինչ-որ մի գրառում է արել, որի մեջ քննադատել է կոնկրետ անձնավորության, կոնկրետ մի պաշտոնաթող գեներալի, որը ինչքան հասկանում եմ, գուցե պատճառահետևանքային կապ ունի, ես չգիտեմ, դա պետք է ճշտել, բայց եթե դա այդպես է, մենք պետք է փաստենք, որ նաև արտահայտման ազատությունն է վտանգված։ Այսքանը, որ ուզում եմ ասեմ, իհարկե այսակը պարզեմ ինչ է տեղի ունենում, փորձեմ փաստաբաններից իմանալ, ու արդեն ավելի մանրամասն այսօրվա դատավարության մասին, ընդհանրապես այս ընթացքի մասին, օրվա մասին, այսօրվա երևույթների մասին, այսօր
հերոստանկերություններից մեկը ինձ հավիրել է ավելի մանրամասն կխոսեմ ընդամենը մեկ ժամից։ Դատարանը պաստորեն վաղը կհրապարակի, միջնորդության 17-ին կհրապարակի, միջնորդության վերաբերյալ իր որոշումը, ակնկալիքները, որոնք են, ինչ ակնկալիքներ ունեք։ Դե, այսպես ասեմ, ինձ, եթե անկեղծ ասեմ, ինձ նաև մի փոքր էլ զարմացրել է այսօրվա ընթացքը, որովհետև շատ ակնհայտ է այն, ինչ պետք է տեղի ունենա, սահմանադրական դատարանի որոշումը պետք է կատարվի, իսկ այդ որոշումը հստակ երկու բան է նախանշում, այսինքն պետք է նախ վերացվի ապօրինի կալանքը և հետո պետք է դադարեցվի քրեական հետապնդումը նախագահ Քոչարյանի նկատմամբ։ Սա ակնհայտ է, այսինքն այս երկու գործողությունը բխում են սահմանադրական դատարանի որոշումից, ինչ էլ որ չմեկնաբանի ուրեմն մեղադրական կողմը, այնպես որ ես կարող եմ ակնկալել այս երկու գործողությունը, ուրիշ ոչ մի բան ակնկալել չեմ կարող, սպասենք իրադարձությունների զարգացմանը։ Մեր օրերում այնպիսի բաներ են տեղի ունենում եւ իրավական եւ ոչ իրավական առումով, որ ոչ մի բանից չես զարմանում, բայց այնուամենայնիվ պատասխանելով ձեր հարցին, ակնկալում եմ, որ սահմանադրական դատարանի որոշումը ի կատարկացվի, եթե կարճ։ Ազատ արձակելուց հետո օրինակ եղավ դատարանների շրջափակում, վեթինգի մասին խոսվեց եւ այլն, նման պայմաններում արդարադատության ակնկալիքը այս տեսանկյունից ինչպիսին է։ Մենք ամեն դեպքում ունենք արդարադատության ակնկալիք, ամեն դեպքում։ Ես բազմիցս ասել եմ, չեմ օգնի կրկնել, ես վստահ եմ, որ Հայաստանում արդար եւ ղելացի եւ իրենց մասնագիտական պարտքի նվիրված և դատավորները և իրավապահ մարմինների աշխատակիցները շատ ավելի շատ են, քան Արմեն Դանելյանները։ Դրա համար ես շարունակում եմ լիահույս մնալ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հիմա մի հատ կպարզեմ ուղղակի մեր գործընկերների հետ ինչ է տեղի ունենում ու արդեն կշարժվեմ առաջ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Yo, bazen, o zaman, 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 o zaman,
Ich bin der Meinung, dass wir das nicht mehr so gut machen können.
իրավիճակը ինչպես այն են գելով սուս փոս մի կողմի բանալ քելի էսյան եկի սերոք էսյան եկի որ ժողովրդան դիս կան քելի արեք խնդրում ենք ձեզ էլի նապրիժենի չտան քելի սերոք բանալ Давай, Ванар, если я не кик, то Марти Хансен. Хорошо, если он был. Normal. Wow.
Awesome.
բանի հաստատ։ Այդքան բաշ Thank you.
մի մնով բարքը։ Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Ոտով մատը հելավ եկավ, ուժեղ հայ, ուժեղ տղա, ես ա կորչայանըց։ Եկավ իրավոտով իրան սաղ հետ է, զոմբիա խաղ հետ, պագոմ կոկաց հետո, ծախած վրծրած, ես ինչ պաշտոնավորներով ընդե իրար ալուկուր առած միջարկով եկավ մենակով նստեց, որ դարա չգար դու գանք են գրում, դուս են։ Հիմա մենք ով էլ որ ուղեղ ունի, ով էլ որ սավում է երկրի համար, ով էլ որ մտացում է մեր հայի համար, մտացում է, որ Ղարաբաղը ասենք էլի մեր օգնը, պաշտպանում ենք Քոչարյանին։ Հիմա ինչ սկսել ենք պաշտպանել Քոչարյանին, ամեն օր ես վիճակ այս ուղղակի ինքան թերթեր, լիքը պրոբլեմներ ասենք չենք ընգնում թերթեր, լիքը բաներ մարդիկ չեն մանում, մարդիկ հետա քաղաքական լարվածություն են ստեղծել, Քոչարյանի աջակիցների վրա այսքան բան։ Ես ես Արշակունյաց փողոցով դատարանից դուրս գալուց մի հատ տղամարդ մոտեցավ, ասեց, որ ստատուսը շնջեմ, քանի որ ես շատ հաճախ եմ ունենում ստատուսներ տարբեր տեսակի, ինձ էլ չհասկացա ու առաջարկեցի ճանապարհ տալ, որովհետև նախ ինչ-որ մեկը չի կարա իմ խոսքի ու անձնական տիրույթին միջամտի, ասի թե ես ինչ ջնջեմ, ինչ գրեմ, եւ երկրորդը սոցիալական բնույթի հայհոյանքներ փորձեցի հրել, հրմշտոց ցեղել, ոստիկանները բերել են բաժին, ամբողջ չի եղել։ Ստատուսը վերաբերվում էր բանին, գնդապետ, կարծում եմ վերջինս նրան էր, Մելքոնյան, Գագիկի, հա, նրա հետ կապված էր։ Գրել էի, որ կարծում ԱԱԾ-ն նյութեր ունի ու պետքա Գագիկ Մելքոնյանի հարստությունը ուսումնասիրի, որովհետև այդտեղ հաստացի վարչապետի ամբողջ օրվա գորգորոցը, որ վերաբերում է բանակի թալանին, կարծում եմ Գագիկ Մելքոնյանի ունեցվածքում կարող են գտնել նման բաներ։ Ես նորմալ եմ վերաբերվել, ոստիկանները խնդիր չկա։ Մեղադրանք կա, ես խնդրում փաստաբանի ներ Ես նորեն մեղադրանք դասի չաթը վերցրել եմ։
պարոն Մանթասյանին այն բանի համար, որ իր ստատուսը չջնջելու համար քաղաքացուն պատասխանել է, որ ստատուսը չի ջնջելու, եւ այդ առարկայ սկզբանե որակվեց որպես վիճաբանություն, դրա համար բերման ենթարկվեց պարոն Մանթասյանը, երբ որ ես ոստիկանության պարզաբանեցի, որ վիճաբանությունը որևէ իրավապահություն կամ անձագործություն չէ, մեղադրանք արագ փոփոխվեց ծեծի, եւ ես փորում ենք ունենք կասկածա այս բնում անվանենք, որ պարոն Մանթասյանը ծեծի է ենթարկել ստատուսը չջնջելու համար, ինքնին մեղադրանքը ծիծաղել է, հա։ Մյուս կողմին մենք չգիտենք էլ ով ընդամենը պարոն Մանթասյանը ասել է, որ այդ ստատուսը Facebook-ից չի ջնջվելու եւ այդքանով սահմանափակվել է եւ դա վերաճել է ծեծի, եւ մեր տեղեկություններով անգամ պարոն Մանթասյանի պատասխանը, որ ստատուսը չի ջնջվելու այդ քաղաքացուն, հա, հիվանդանոց են տեղափոխել այդ արտահայտության համար, եւ սպասենք քննության, հետագա քննությանը, բայց այս փուլում ունենք ծեծ, հա, կասկած։ Հետագա զարգացումները սա թվով արդեն 8-րդ դեպքն է, քանի որ պարոն Մանթասյանը այս հավաքի մեջ առավել ակտիվ դերակատարում ունի, իրեն ընդհանրապես մեկուսացնում են եւ հետագա վարույթ ընթացք չի ստանում որևէ վարույթ, սա արդեն 8-րդ դեպքն է եւ կարծում եմ սա եւս հեռանկար չի ունենալու եւ եւս կարծվում է։ Սադրիչների մտնոլորդը, որովհետև դիմեք Սադրիչը նստած է վերևում, եւ հոգեոր հայրն էլ Լևոն Տեր-Պետրոսյանն էլ գլխավոր Սադրիչն է, ինքը Սադրիչ ժամանակին արտաշատում 2008-ին նաեւ
2008-ին նաև մարտի 1-ին սադրեցի։ Մենք պիտի չթողնենք։ Մենք ցանկացած սադրիչ պիտի իմանա, որ կստանա, կարևոր չի կին, որովհետև որևէ կին որևէ մարդու չի կարող ասել բալատ թաղեմ։ Հասկանում եք, բացի է, այդ կինը հայրեն էլ չգիտի, հայրեն գրել չգիտի, այսինքն ինքը եկել է սահմանդրական դատարան, սեպտեմբերի 4-ի որոշման հետ կապված ինչ-որ բաներ էր ասում։ Իմ նպատակը, իմ ասածը հետևյալն է, որ մենք պիտի անենք այնպես, թե սա լինի, այս հարվածը, ես որպես կին, որպես մայր, եթե իհարկե մայրը, չնայած կինը կոչումով մայրը, բայց բոլորի այդ հարվածը ստացավ ինքը այն բոլորի, որ անիծել են Facebook-ով, որ անիծել են, ես ցույց կտամ, ասենք Facebook-ը նաև բոլորի մոտ կա, ցանկացած այլ կարծիք անեցքի արժանանում, բայց պիտի ցանկացած հայ մարդ իմանա, որ հային կարաս ոնց ասես կպնես, բայց ընտանիքին զավակներին չպիտի անիծես։ Այդ անեցքը, այդ անեցքը եկել այդ հեշեից, այն հեշեի բետերները այսօր որ ցյունին գարած են, շարունակում են։ Հիմա այդ խեղճ կնոջը, ես ցավում եմ, որ այն որ ասում է ինքը, իրա բերնով ասեցի, բայց այդ հարվածը ուղված էր Լևոն Տեր-Պետրոսյանի, ուղված էր Նիկոլ Փաշինյանի, ուղված էր բոլոր կադրիչներին։ Եվ ցանկացած, տեսեք սադիշներ մի հատ էլ կա, ցանկացած մարդ պիտի իմանա, որ չի կարելի հայհոյել, չի կարելի ընտանիքի սրբություն, ընտանիք որպես սրբություն վիրավորել։ Այս միջադեպը նաև ցույց է տալիս, որ եթե շարունակվի այդպես, եթե մարդիկ փորձեն սադրել, ապա Հայաստանում իրոք անկանխատեսելի է։ Ես երոք երևույթներին սպասում։ Ես այսօր ասացի, թուրքերը, ադրբեջանցիները հասկացել են, որ իրանք մեր հետ խնդիր չունեն, պետք չի, որ ընդեղից կրակեն, մենք իրար կխփենք։ Այսօր այդ սիմվոլներ, որ ես ուզում եմ ասեմ, սա է սպասվում, բայց ես չեմ ուզում արյուն լինի, ես ուզում եմ, որ սա լինի այն վերջին հարվածը, այն միակ հարվածը, որ ստացավ այդ խեղճ կինը, բայց ստացավ Լևոն Տեր-Պետրոսյանի փոխարեն, ստացավ Նիկոլ Փաշինյանի փոխարեն, ստացավ այն բոլոր սադրիչների, որոնք անիծում էին բոլորի ընտանիքներին, որոնք անիծում էին բոլոր այն մարդկանց, որոնք իրենց կարծիքը չեն ունենում։ Ես օգտվելով այստեղից նաև մարտի 1-ի ծնողներին, զոհվածների ծնողներին կոչ եմ անում, մի դարձեք գործիք ձեր համար, ձեր երեխաները, երեխաների հոգիները Աստված վերևից նայում են, իրան գիտեն, որ համենայն դեպս այդպես չի եղել, ոնց որ այսօրվա իշխանությունն է ուզում ցույց տա։ Դրա համար իրենց առաջին հերթին պիտի իրենք շահագրգռված լինեն, որ այդ դատավարությունը իրոք լինի դատավարություն, դատավարությունը չլինի շոու։ Եթե Քոչարյանը լինելու է կալանավորված, դա լինելու է շոու։ Դրա համար բայց նշվում է, որ այդ դատավարությունը մարտի 1-ի իսպանությունների հետ իրականում կապ չունի։ Չէ, հենց այդ եմ ուզում ասեմ, իրականում կապ չունի, որտեղ էս խեղճ կինը, կրկնում եմ ասենք, ինքը ընդհանրապես ոչ մի բանից կապ չունի, իրան վերել են կամ են մարդիկ, որոնց վերել էին դատարան, այդ մարդիկ որևէ կապ չունեն, մեծ մասը ճաշված իհարկե զոհերի հարազատները։ Ես ուղղակի կոչ եմ անում այստեղից մեր ժողովրդին, մի գնացեք սադրանքների և բոլոր ցանկացած սադրիչ պիտի իմանա, որ կստանա, կարևոր չի սերը, որովհետև եթե այսօր եկեղեցու վրա գնացել են, հիմա ուզում են ընտանիքների վրա գնալ, չի ստացվելու, որովհետև մեր ժողովրդի մեջ կան մարդիկ, որոնք կկանգնեն ու կպահպանեն իրենց ընտանիքը, կտան կսատկացնեն այն մարդուն, որը կասի թաղեն բալային։ Հասկանում եք, վերջ պիտի ցանկացած սադրիչ իմանա, որ ստանալու է։ Այդ կինը դարավ, ինչպես ասում են, սիմվոլ, թող իրեն առողջություն, և ասենք ինքը չի հասկացել ինչա կատարել, որտեղ իրան սովորացրել է։ Հասկանում եք, ես ուզում եմ, որ մենք այս պետությունը, այս հողը, որ ազատագրել է Արցախում, կարողանանք պահել։ Հակառակ դեպքում այդ սադրանքներով արյունա լինելու մարտի 1-ի կարգավիճակ ունեք այս պայմանը, մեղադրանքը զառաջացնում ինձ
սենց ասել, որպես կապված սենցի հետ վերել են, բայց դրանց վելա որպես մարնական վնասված կստացել, ասմա ես չեի բանդարել, ծապշեր չգացել, ասմա ասեցին ոչտեղը բանդարել։ Հիմա իմ համար կարևոր չի, ես կրկնում եմ, հիմա էլ եմ ասում, կախված չի ինչ կարգավիճակ կունենամ կամ հետո ինչ կլինի, եթե նորից որևէ մեկը նման անես կտա, կստանա, իմ ասածը հետևյալն է, մենք բոլորը պիտի հասկանան, ցանկացած մարդ պիտի իմանա, որ այդ մարդուն կարաս ավելի լավ կրակես, քան թե վիրավորես իր ընտանիքը, ամեն մարդ պիտի այդ իմանա ու վախենա դրանից, որ բոլորը կստանան արժանի պատիժ։ Ես ակնկալում եմ, որ ամսի 17-ին Ռոբերտ Քոչարյանի կալանքը փոխվելու է, եվ դա համոզված եմ միանգամից ավելի արագացնելու է, որպեսզի մարտի 1-ը բացահայտվի։ Ես հիմա մի այսօր ես ելույթում ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, մարտի 1-ի գործը ես ինքս եղել եմ հանրաժողովի մեջ, գնացել ենք առաջին մեկուսարան, այսօրվա ֆիդային խաղացողները, որոնք ռեմբո են խաղում մարտի 1-ին, այսպես ասած ժամանակ հիմա երել են, իրենք ասեն չոքած, ասել են Սերժ Սարգսյանը մեր եղբայրն է, Սերժը մեզ փող էր տվել, ու մենք սխալվել ենք, անցել ենք Լևոնի կողքը։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, Սերժ Սարգսյանի ամենամեծ սխալն էր, որ չբացահայտեց, այդ երկխոսությունը պիտի չլներ, պիտի գործը գնար, հիշեք, ով որ լրատվական դաշտը պիտի լավ հիշի, ամսի 7-ի գործով դատերը չէին կայանում, որտեղ ոտքի չէին կանում, ու անդա ձգեցին, այնքան ձգեցին, մինչև այդ 301 հոդվածը փոխվեց, այնքան ձգեցին, մինչև Լևոն Տեր-Պետրոսյանը ստիպված, որովհետև հասկանալով, որ մարտի 1-ը արդեն բացահայտվելու է, իրենք ասենք բան արեցին, երկխոսության գնացին ու կարծես թե համաներումով են դուսական, մոռացան մարտի 1-ը, մենակ մարտի 1-ին գնում էին ասենք Միասնիկյանի արձանի մոտ, ծաղիկներ էին դնում, ես ուրիշ բան ասեմ, Ամերիկայի դեսպանատանը ես եմ եղել, Աղվան Հովսեփյանը, Արադ Զուրաբյանը, եղելի մարդիկ, այս մարդիկ խնդրում էին դատախազից, որ խափանման միջոցը փոխվի Բարեղամյանի, իրենց տարբեր մարդկանց էին ասում, և Աղվան Հովսեփյանը շուռ եկավ, ասես ՀՇ-ի ժամանակ ասեց օրը 1-ին սպանում էին, չէինք հասնում գնայինք տեղանքի վայր, այսօր հիմա ի՞նչ է պրոբլեմը, որ այսօր մենք այդ ժողովուրդը, այդ զոմբիները, այդ սադրիչները, լավ, Լևոնի ժամանակ եղել ավանու, այդքան մարդ են սպանել, լավ, թե չի հետաքրքրում, այսօր եստեղից կոչ եմ անում, Համբարձում Գալստյանի եղբայր, չգիտեմ, մնացածների հարազատներ, եկեք, բանի, ՊՊՑ գնդի, զոհվածների հարազատներ, եկեք, ասեք, Նիկոլ, ես ինչ ես անում, ինչի նրան փոխադուսում չեն ստանում, դրա համար իմ ասածը հետևյալն է, ժողովուրդ, կամ պիտի գնա իրավական պրոցես, հակառակ դեպքում եթե սադրանքներով է գնալու, արյուն է լինելու, ես չեմ ուզում լինի արյուն, որտեղ եթե արյուն եղավ, եթե 2008-ից հետո մենք ստացանք հայ թուրքական արձանագրություններ, սրանից հետո եթե ստեղ արյուն եղավ, մենք ստանալու ենք կապիտուլացիայի արձանագրություն, այսինքն դեռ հողերը տանելու են, մենք հանձնվելու են, այսօր Ղարաբաղում են խառնում, այս նույն սադրիչները հիմա տեղափոխել են սորոսականներ ընդեմ, այս տատիկը, որ ասում է վարիանտի տակ ընկավ, ինքը ընկավ մեր ձեռի տակ, բայց այս տատիկները չպիտի այդ դերը կատարեն, այդ սադրիչները, իրենք նստել են, այդ Արամ Մանուկյան, Լևոն Զուրաբյան, եկեք նստել եք տատիկների կներեք, բանեք անում, որ այդ տատիկները ձեր փոխարեն սադրեն, այդ տատիկը չգիտի հայրեն, այդքան ժամանակ որ տևել է, պատճառն են եղել, որ այս կինը գրել չգիտեր, հիմա այդ կինը պարզվում է սահմանադրական դատարանի դեմ ակցիա էր անում, այդ կնոջը բերել էին, ես բոլորիդ կոչ եմ անում, հատկապես մամուլի միջոցներին, հատկապես այն միջոցներին, հատկապես ազատությանը, կրակի վրա յուղ մի լցրեք, մի սադրեք, մի ցույց տվեք, մի թշնամացրեք մեր ժողովրդին, մի թշնամացրեք Արցախում հիմա, մեր հերոսներին մի վարքաբեկեք, այսօր ողբերգություն է, որ դատարանում Ռոբերտ Քոչարյանը Արցախի հերոս, Սերյան Օհանյանը Արցախի հերոս,
Խաչատուրովը Արցախի հերոս։ Երեք հատ հերոս նստած էին։ Ադրբեջանի երազանքն է, էլի։ Ինչ են ուզում։ Դրա համար այսօր այս դուք դառնա, եւ որ ասում ա, այն ցավը, որ այն տատիկը ստացավ, ես որպես մարդ, որպես ծնողի տարիքի, իր համար ցավում եմ, բայց եթե իմ ծնողն էլ ինձ այդ բան ասի, նույնները ունեն։ Հիմա ձեր նկատմամբ ի՞նչ է վատ դրա։ Կա մարմնական վնասված հասնելու սկզբից ծեծով բերել են, բայց ասենք Ձորջան ծեծով վերման են ենթարկել, հետո ինչ-ինչ պատճառներով հարցակնել են մարմնական վնասված հասցնելով, բայց դերեսին չհասկացան զույգ։ Վերման ենթարկվել է ծեծի հասկացանքով, բայց հարցակնվել է հայտակնիչի մոտ մարմնական վնաս պատճառելու համար։ Ամբողջ խնդիրը այն է, որ ծեծի պարագան կճռավել դատարանը ունի նախադեպային որոշում, որտեղ անհրաժեշտ է 3 հարվածի առկայությունը։ Եվ քանի որ պարոն Հարությունյանը տղամարդու վայել, չի ճխտում, ասում է, դե գիտեք ինչ կա, այդ պահին ապերից դուրս եմ եկել, ու նույնիսկ չի շեշտում, որ իրեն թիկունքից հարվածում էին, որը ֆիքսված է ուղի եթերներում։ Այնուամենայնիվ հարցակնում եմ մարմնական վնասված պատճառելու հասկացանք։ Այս է ամբողջ պատմությունը։ Եվ փաստաբանի հետ խորհրդակցել եք, ընդհանրապես ի՞նչ է իրերը։ Փաստաբանը ընդհանրապես ի՞նչ է դարձել։ Պարզ ասեմ, ինձ երևույթն է իմ համար, որ այս երևույթը պիտի լիներ, այս երևույթով, եմ որ ասում եմ, եթե ես պիտի կների ինչ-որ այսպես ազատությունից զրկվեմ, թող լինի ասենք այդ գնով մարդկանց ասել, որ չհայոյեք երբեք ձեր ընտանիքի սրբությունների, հասկանում եք, այն մարդուն, որը ասենք համենայն դեպս, ես երբեք չեմ ասել կրված տղա է, բայց ես ասենք երբ որ Արցախ էի գնացել, տնեցիներին չէի ասել, որ Արցախ եմ գնացել, ասել էի Ծաղկաձոր, հետո մերոնք հեռուստացույցով 92 թվականի հուլիսի 28-ի տեսնում են, որ ԱԻՄ-ի 55-ը դիակ կա, ու պատահաբար իմանում են, որ գալիս են եւ այլ եւ այլ։ Ուզում եմ ասեմ, ես տեսել եմ մի օրվա ընթացքում, ես 55 զինակից եմ կորցրել, դրա համար այն մարդը, որ ինձ թուրք կասի կստանա, կարևոր չի սերը, ով իմ ընտանիքին, իմ երեխային նման հայոյան կտա, նման անես կտա, կստանա։ Ես դա մոռանանք, որովհետև իմ համար ես այդ հարվածողը, տուժած մարդը, մարդի մեկը իմ համար այդ թեման փակած է։ Ես իրար դեմ ոչինչ չունեմ, ես ընդամենը վերևից ասել եմ, որ մի ծախեք ձեր երեխաների արյունը, դա 30 միլիոն դրամ չի, ոչ էլ 30 միլիոն դոլար է, դա ընդհանրապես գին չունի, ձեր միայն ուզածը պիտի լինի այն, դուք միայն մի դեպքում կարաք սփոփվեք, եթե արդար դատավարություն լինի։ Իսկ ինչ վերաբերում է իրանք, այնքան են այդ մարդկանց թունավոր է, որ ասենք այդ նույն Գլոյանի հայրը ինձ եկել է, երբ որ ես հանցադուլ էի նստած, ինձ գրկել է, համբուրել է, ասել է, ուզում եմ, որ մարտի մեկը բացահայտվի, որ հույսը ձեր վրա է, հասկանում եք, ես հասարդուլի եմ եղել, այս մարդուն էնպես են թունավոր է, եւ հակ եւ Նիկոլ Տեր-Պետրոսյանը, որ մեկա, ուզում ասեմ, որ ասենք այս մարդիկ իրանց թվում է, թե ամեն ինչը սիմվոլը Քոչարյանն է, չէ, Քոչարյանին երբեք ձեռնը չէ, որ զոհ լինել, եւ ընդհանրապես ոնց որ այսօր Նիկոլին, եթե խելքը հասնում է, պիտի ձեռը չլնի, որ որևէ զոհ։ Լավ, ձեզ հետ ինչ է լինելու, ձեր հաջորդ ինչ օրը լինի, ինչ է։ Ես չգիտեմ, ես հիմա այդ արդեն իրավաբանները կզբաղվեն, կամ ամենան դեպս իրավաբանում արմինների չի հետաքրքրում։ Ես ուզում եմ ասել, թող ինչ ուզում լինի, դա պիտի լինի, դաս լինի բոլորի համար, որ չի կարելի անիծել, չի կարելի մարդուն թուրք ասել։ Ձեզ հարցակննել են, դրանից հետո։ Չէ, ես բացատրություն ենք բացատրություն, ավելի շուտ պարոն Հարությունյանը, քանի որ արդեն զրատվականով միջոցներով հայտնել էր, մեզ հետ խորհրդակցեց փաստաբանների հետ, ասեցին, որ պարոն Հարությունյան, նման պայմաններում շատ ավելի լավ կլինի, որ դուք որևէ բան չասեք, որովհետև ըստ էության եւ մինչև ոստիկանություն գալը բերման ենթարկվել է, եւ հիմա էլ ըստ էության պարոն Հարությունյանը հայտնեց այն ամեն այն ամբողջ իրականությունը, որը եղել է։ Իսկ բացատրություն չենք տվել, այնքանից ելնելով, որ քանով որ ես
հիմնավոր կասկած ունեմ, որ մարդկով, որ հայերենի չի տիրապետում, չեր կարող գալ ասել, գիտեք ինչ այն մարմնական վնասվածք են հասցրել։ Նա եկել է ասել է ինձ ծեծել են, մենք էլ հասկացանք, որ ի սկզբանե եղել է ծեծի խնդիր, հետո մարմնական վնասվածքի խնդիր, մտածեցինք ոստիկանությունը թող կողմնորոշվի, հետո մենք արդեն ըստ ոստիկանության մեր մարտավարությունը կնենք։ Բայց ես հիմա նորից կրկնում եմ, ինչ որ եղել է։ Բայց իրականությունը պարոն Հարությունյանը հայտնել է, ինչպես։ Հետո այդպես հասել է ծանիծերին, բայց ես չէի, մոտիկ չէր, հեռու էր։ Հա, երբ որ նա դուրս էր գալիս, մենք բարձրանում ենք հետաքրքրիչի մոտ, վերստին շարունակում են նույն կեցվածքը։ Այսինքն այդ կինը չի գտնվել էմոցիոնալ դաշտում։ Այդ կինը եկել է սադրելու, այդ կինը եկել է վիկտիմ վարքագից դրսևորելու, իսկ պարոն Հարությունյանը ինչ կատարել է, իրականությունը հայտնել է սա այլ երկրորդ անգամ։ Այսքանը ժողովուրդ ջան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Բոլորիս Ich bin nicht da, ich bin ja nur sehr gut, was du machst. Absolut.